2010 թվականի առաջի կատարոգինի դուրս է գալիս շուկա։ Համապատասխանում է ժամանակաշրջանը Հայաստանի գինիների վերածննդի ռենեսանսի հետ։ Ծնվում էին նոր շատ որակյալ գինի արտադրող բրենդներ ու դրանցից մեկը դարձավ Կատարոն։ Իսկ ինչու Կատարո։ Կատարոն դիզափայտ լեռան գագաթի մի հատ վանք կա։ Դիզափայտն հենց Հադրութի շրջանի դիզակ աշխարհի ամենաբարձր կետն է ու այդ մեր այգուց երբ որ նայում էինք, հենց այդ սարը, այդ վանքը տեսնում էինք։ Կատարոն սկսեց խնդողնիով։ Այդ ժամանակ շուկայում չկար ոչ մի խնդողնի գինի։ 6-7 տարվա ընթացքում Կատարո գինին սկսեց արտահանվել Ռուսաստան, Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Եվրոպա։ Պատերազմից հետո մենք տեղափոխվել ենք Կոտայքի մարզ 2021 թվականին, կառուցվել է նոր գործարան։ Սկզբի շրջանում շատ բարդ էր, ինչի համար էր բարդ, որովհետև ինչ եղել է, ամեն ինչ թողել ենք ու եկել ենք այստեղ։ Փրկվել է միայն 10,000 շիշ 2017 թվականի հնեցված գինի, իսկ մնացած ամեն ինչը մնացել է սարքավորումներ, շշեր, ուրեմն այդ 10,000 շիշը, որ մենք բերել էինք Հայաստան, որոշում է կայացնում, որ պետք է այդ 10,000 շիշը վաճառվի ու իր գինը 50,000 դրամ է։ Ու այնպես էր, որ ով մի շիշ, թեկուզ մի շիշ գինի է առնում, ինքը իր ներդրումն է անում Կատարոյի գինեգործարանը վերածնելու համար։ Արցախից բերեցինք տնկիներ, խնդողնի խաղողի տնկիներ եւ այս փոքրիկ այգին հիմնեցինք։ Ես հույս ունեմ, որ մենք կունենանք մեր սեփական այգիները Հայաստանում ու կարողանանք մատակարարել Հայաստանի այգիներից պատրաստված խնդողներ։ Գրիշը որոշում է կայացնում, որ 2021 թվականին նաև արենից գինի պատրաստել։ Դա իմ կարծիքով ահագին բարդ որոշում էր, որը շատ ճիշտ էր տեղի։ 21 թվականից սկսել ենք արտադրել վարդագույն գինի։ Վարդագույն գինին պատրաստում է նույնպես արենի սորտից, Կատարո սպիտակը պատրաստել մաքուր ոսկեհատից։ Գործարանում ամբողջ թիմը, ովքեր կան հիմա, բոլորը նույն թիմն են, ովքեր եղել են տողում ու մեր փոքրիկ Արցախն ենք ստեղծել մեր համար այստեղ